Հայաստանում Բելարուսի դեսպանը հրավիրվել է արտաքին գործերի նախարարություն, այս մասին NewsM-ի հարցմանի պատասխան հայտնել է արտգործնախարարության խոսնակ Վահան Հունանյանը։ Լրատվամիջոցը գերատեսչությունից փորձել է ճշտել Բելարուսի արտգործնախարար Վլադիմիր Մակեի հայտարարությունը, թե ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի Հայաստան կատարած այցի օրինակով այցելությունները նպաստում են հակամարտությունների սրմանը, ինչպես է մեկնաբանում ԱԳՆ-ն։ Հայաստանում Բելարուսի դիվանագիտական առաքելության ղեկավարը հրավիրվել է Հայաստանի Հանրապետության արտգործնախարարություն, որտեղ նրան է փոխանցվել հայաստանյան կողմի մտահոգությունն ու նկատառումները։ Վերոնշյալ հայտարարության կապակցությամբ նշում է Հունանյանը։ Հայաստանի քնչական կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ Ադրբեջանի զինված ուժերի կողմից հրետակոծության հետևանքով 3 զինծառայողի սպանության դեպքի արդիվ, տեղեկացնում է քնչական կոմիտեն։ Հիշեցնենք, նախնական տեղեկություններով 2022 թվականի սեպտեմբերի 28-ին ժամը 20:00-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի կողմից հրետակոծությանը ենթարկվել Ջերմուկում տեղակայված պաշտպանության տեղամասի դիրքերից մեկը, որի հետևանքով մահացու բեկորային վնասվածքներ են ստացել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության համարձորամասի հրաձգային գումարտակի հրամանատար փոխգնդապետ Նահապետ Նվերի Մարկարյանը, նույն զորամասի հրաձգային գումարտակի զինծառայող սերժանտ Հովանես Փայլակի Սուքիասյանը և պարտադիր ժամկետային զինծառայող շարքային Էդվարդ Հայկի Հովանիսյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան իր էջում հայտարարել է, որ այսօր 20:00-ին կպատասխանի հանրային հեռուստաընկերության հարցերին։ Հիշեցնենք, հեռուստատեսային ձևաչափով վարչապետի վերջին հարցուպատասխանը եղել էր այս տարվա հունիսի 27-ին։ Այդ օրը Նիկոլ Փաշինյանը հանդես էր եկել հերթական առցանց մամուլի ասուլիսով, որի ընթացքում հնչել էին ԶԼՄ-ների և ՀԿ-ների ուղարկած մի քանի տասնյակ հարցեր։ Առցանց ձևաչափով ասուլիսի ձևաչափը նաև դժգոհությունների առիթ էր տվել լրագրողների շրջանում, և մի շարք լրատվամիջոցներ բոյկոտել էին այն։ Այսօր առավոտյան Զապորոժեից ելքի ժամանակ ընդդակոծության տակ է հայտնվել քաղաքացիական մարդասիրական շարասյունը։ Ուկրաինայի իշխանությունների տվյալներով գրոհի հետևանքով զոհվել է 23 մարդ, 28-ը վիրավորվել, փոխանցում է Voice of America-ն։ Ուկրաինական կողմի նախնական տվյալներով Զապորոժեի ուղությամբ 16 հրթիր է արձակվել S-300 զենիթահրթիռային համակարգերից։ Կողմերն իրար են մեղադրում հրթիռակոծության համար։ Վաղը Զապորոժեի մարզում զոհվածների հիշատակին սգո օր կլինի։ ԱՄՆ պետքարտուղարությունը հայտարարել է, որ դիտարկում է բոլոր տարբերակները ի պատասխան Ուկրաինայի նոր տարածքներն իրեն միացնելու Ռուսաստանի պլանների, գրում է Voice of America-ն։ Դիտարկվում են բոլոր տարբերակները, երբ խոսքը Ռուսաստանի դեմ հավելյալ ծախսերի մասին է ի պատասխան նրա վայրագություններին և Ուկրաինա շարունակվող ներխուժմանը և իհարկե կեղծ հանրաքվեների և անեքսիայի ջանքերի մասին վերջին զեկույցների, ասել է պետքարտուղարության խոսնակ Վեդանտ Պատելը։ Իսկ Ռուսաստանում մոբիլիզացիայի հայտարարությունից հետո նախագահ Վլադիմիր Պուտինի վարկանիշը նվազել է։ Օգոստոսին Պուտինի գործունեությունը հավանություն է տվել հարցվածների 83%-ը, սեպտեմբերին 77%։ Մինչև Ուկրաինա-Ռուսաստանի ներխուժումը Լևադայի հարցումներում Պուտինի վարկանիշը կազմում էր մոտ 70%։ Իսկ պատերազմի բռնկումից հետո բարձրացել էր ավելի քան 80%-ի և այս մակարդակում մնացել մինչև վերջերս։ Էրդողանը Բունդեսթագի փոխնախագահի դեմ հայց է ներկայացրել իրեն կոյուղու Արնետ անվանելու համար։ Էրդողանի փաստաբան Մուստաֆա Քափլանն իր հայցում նշել է, որ ըստ Շպիգելի կոյուղու Արնետ տերմինը վերաբերում է մարդուն, որը բարոյապես ստորադաս և զզվելի է, և պնդում է, որ խոսքը ոչ թե իրական քննադատության, այլ զրպարտության մասին է։